Նախ ուզում եմ ասել, որ այս ամեն ինչ, ինչ որ կատարվում է, նոր չի սկսվել, սկսվել է շատ վաղուց։ Ինչ պիտի արվի, պատասխանը շատ պարզ է։ Բոլորը, բոլոր այն մարդիկ, քաղաքական ուժերը, անհատները, հասարակական կազմակերպությունները, մտահոգ մարդիկ պետք է պայքարեն, պայքարեն, ոչ միայն այդ պայքարը պիտի լինի մեկ օր, մեկ ժամ, մեկ էպիզոդով, այլ այդ պայքարը պիտի երկարաժամկետ լինի, եւ ես ուզում եմ ցավոք մի արձանագրում անել, երբ որ Բագրատ Սրբազանին արդեն եկան ձերբակալելու, մեր ընկեր Գևորգ Թամամյան ազգային ժողովի լսումների ժամանակ ասեց, եւ ես նորից էլի կրկնում եմ, այդ ժամանակ ցավոք պիտի արձանագրեմ, որ Սրբազանի կեցավայրի մոտ շատ քիչ մարդիկ էին հավաքված։ Ես այդտեղ չտեսա այն մարդկանց, այն հարյուրավոր, այն հազարավոր մարդկանց, որոնք որ իրենց աջակցությունն էին հայտնում սկսված պայքարին կամ շարժումներին։ Դա մեծ ցավ է, որ ես ցավով, բայց պիտի արձանագրեմ։ Այսինքն մենք ինչ պիտի անենք։ Մենք պիտի ամեն քաղբանտարկյալի համար, ամեն մարդու համար պայքարենք։ Այդ պայքարը չպիտի լինի էպիզոդիկ, կրկնում եմ։ Այդ պայքարը չպիտի լինի այդ պահին, այդ ժամին։ Եւ եթե բավարար պայքար լիներ, այսօր չէր լինի չորրորդ սրբազանը։ Եթե հիմա չպայքարենք, ջանքերը չմեկտեղենք եւ դա չդարձնենք մեր 24 ժամյա խնդիրը, էլի մի ցավով պիտի մի արձանագրում անեմ, հաջորդը ուրիշ սրբազաններ են լինելու, ուրիշ քաղաքական գործիչներ են լինելու, ուրիշ լրագրողներ են լինելու, ընդհուպ մինչև վեհափառ հայրապետ։ Էլի շինծու գործեր են հարուցվելու, էլի այդ մակագրությունը, որ իբր թե ավտոմատ է, բայց ավտոմատ սիստեմ չի աշխատում, չէ՞։ Էլի ձեռքով մակագրվելու է լեգենդար Մասիս Մելքոնյանին եւ արդեն վճիռը, եթե կարդում ես այդ մարդու անուն ազգանունը, արդեն պարզ է լինում, չէ՞, որ 99.9%-ով երկամսյա կալանք է լինելու, այսինքն մարդը տանելու է կալանքի։ Նորից եմ կրկնում, պիտի գոնե թե ես հույս ունեմ, գոնե թե այս արդեն աղաղակող դեպքից հետո պետք է մենք բոլորս հետևություններ անենք եւ ոչ թե գանք դատարանների դիմաց, կներեք, ես էլ եմ ինձ անհարմար զգում ամեն անգամ դատարանի դիմաց հարցազրույցներ տալուց։ Ես վատ եմ զգում, ես անհարմար եմ զգում ինձ հարցազրույցներ տալուց, պիտի գործուն քայլեր ձեռնարկեն այս անարդարությունը կանխելու, որ այս իշխանություններին դաս լինի, որ իրենք իրավունք չունեն։ Տեսեք ինչ է կատարվել, ուրեմն Արշակ Սրբազանի պարագայում։ Հետևյալն է կատարվել, նաև իր բրիֆինգի ժամանակ Արշակ Սրբազանը ասեց, իրեն գործարք են առաջարկել, փաստացի, լռելու, հաշտվելու այն 18, կներեք, 8 տիրադավների շարքը համալրելու, եւ նույն նաև կարծում եմ նույն նաև առաջարկը արվել է 8 տիրադավների, եւ այս ամեն ինչը չէր լինի։ Չէր լինի այս ամեն ինչ, արդեն պարզ ու ակնհայտ է, չէ՞, ինչ սիստեմ է գործում։ Սա արդարադատության հետ որևէ աղերս չունի, որևէ աղերս չունի։ Եւ նաև քահանայի հետ կապված այդ միջադեպը որ կար, նաև քահանան ինքը քահանան, որը որ ի դեպ նաև Նիկոլ Փաշինյանի, չգիտեմ, աջակիցն է, հանցագործության մասին հաղորդում է ներկայացրել։ որ չէ, Գյումրիի հոգևորականի մասին եմ ասում, որ ասել է, որ ուրեմն ԱԱՑ-ից եկել են եւ ասել են, որ պարտադրել են, որ զեղչվի սրբազան հոր եւ կաթողիկոսի անունը։ Սա հանցագործություն է։ Սա հանցագործություն է, ժողովուրդ ջան։ ԱԱՑ-ով, ուժայիններով մարդկանց շանտաժի ենթարկելը, սա հանցագործություն է։ Իրավապահ համակարգը, դատախազությունը, ԱԱՑ-ն պիտի այդ ընթացքում մի գործ պիտի աներ։ Գնար Նիկոլ Փաշինյանի հետևից։ Հատկապես որ ինքնախոստովանական ցուցմունքը Հատկապես, այո, ինքնախոստովանական ցուցմունքն էլ կար։ Այդ մարդը խոստովանում է, որ ես արել եմ, ես ասել եմ, ես գնում եմ այդ ճանապարհով։ Ես օրենքը խախտում եմ, ինձ համար օրենք գոյություն չունի, ինձ համար արդարադատություն գոյություն չունի։ Ես եմ դատավորը, ես եմ դատախազը, ես եմ ուժայինը, ես եմ, ես եմ որոշում, ես ասում եմ, որ սենց անեն, ամբողջ համակարգը գնում է դրան։ Մենք պիտի մեր միջազգային գործընկերներին, բոլոր այն դիվանագիտական ներկայացուցիչներին այդ փաստերը, չնայած այդ փաստերը էլի իրենց ասվել է, նաև խորհրդարանական լսումների ժամանակ ասվել, բայց այդ ճնշում պիտի լինի, ի վերջո դուք պիտի հոդաբաշխ ինչ-որ մի բան ասեք, թե չէ։ Թե պիտի աչքներներդ փակեք, ասեք գնա, ինչ ապօրինություն ուզում ես, գնա արա, մենք տեր ենք։ Փաստացի այդ է նշանակում, էլի գնա ինչ ուզում ես արա, մենք տեր ենք։ Ինչ պիտի անենք մենք, մենք պիտի հաշտ չլինենք այս ամեն ինչի հետ, կրկնում եմ, մենք պիտի ինչ-որ մի էպիզոդիկ ինչ-որ գործողություններ չանենք, ասենք դատապարտենք, ասենք ու գնանք տներով։ Մենք պիտի պայքարենք։ Այո, դատից դատ չպիտի լինի։ Եւ ես դրա մասին ոչ թե հիմա եմ խոսում։ Խոսել եմ 2 ամիս առաջ, խոսել եմ 3 ամիս առաջ, 4 ամիս առաջ, 1 տարի առաջ։ Դրա մասին խոսել ասել ենք։ Հանգստանալու, հանդարտվելու, չգիտեմ, սենց ռելաքս ապրելու ժամանակները վաղուց անցել են։ Եվ սա պիտի լինի այն կարմիր գիծը, որ մեզ բոլորիս սթափության եւ ռեալ գործեր անելու ժամանակը պիտի լինի։ Մենք պիտի կարողանանք այս երկրում արդարադատություն հաստատենք։ Մենք պիտի կարողանանք պաշտպանել բոլոր այն մարդկանց, որոնք որ այս իշխանությունների զոհն են դառնում, որպեսզի այդ ցուցակը չավելանա։ Քրեակատարողական հիմնարկներում այլևս տեղ չկա։ Ոչ մեկուսարաններում, ոչ, չգիտեմ, քրեակատարողական հիմնարկներում տեղ չկա։ Ու ես ուզում եմ նաև մի կարևոր հանգամանքի մասին նշել։ Հայաստանում այլևս անգամ քրեակատարողական հիմնարկներում մարդկանց կյանքն ու անվտանգությունը ապահովագրված չէ։ Մենք արդեն ունենք 22 քրեակատարողական հիմնարկում մահվան դեպք։ Մահվան դեպք ունենք 22, եւ այդ տխուր սարսափելի վիճակագրությունը գնալով ավելանում է, եւ կալանքը ընտրվում է որպես պատժի միջոց։ Ում ուզում են պատժեն, հիմի կարող է օդի աղտոտվածության համար վաղը գան իմ եւ ձեր հետևից, ասելով որ մենք ենք պատճառ դարձել, որ օդը աղտոտվել է, եւ դա դիտավորյալ ենք արել այդ ամեն ինչը, եւ մի քրեական հոդված հարուցեն։ Այսինքն կապ չունի ինչ, այս մարդիկ առաջնորդվում են այն սկզբունքով, քրեական օրենսգիրքը որ կա, գետին գցեն, որի վրա կանգնեն, այդ հոդվածով էլ կարան գործը հարուցեն։ Բացարձակ իրենց համար նշանակություն չունի։ Տեսեք, այն մարդիկ, սրբազաններն էլ ինչ տարբեր գործերով, ուրեմն գործ է հարուցում եւ մարդիկ հանիրավի դատապարտվում են։ Եւ մեր ազգը պիտի այդ իմունիտետը ունենա, մեր ժողովուրդը պիտի այդ իմունիտետը ունենա, եւ սա կրկնում եմ, ոչ թե առանձին վերցրած սրբազանների հարց է, առանձին վերցրած քաղբանտարկյալների հարց է, այլ մեր բոլորիս հարցն է, մեր ժողովրդի հարցն է, որ Արդարադատության նախարարը ուրախությամբ նշում է, որ քաղբանտարկյալներ չկան, եւ ուրախություն է հայտնում այդ փաստի առթիվ։ Դժվար է այդ հարցին պատասխանել էլի։ Չգիտեմ, ինչ ասեմ, որ տեղին լինի։ Բա եթե 60-ից ավել քաղաքական մոտիվներով հարցեր կան, կներեք, անազատության մեջ մարդիկ կան, եթե մարդու խոսքի համար, իշխանությանը քննադատելու համար մարդկանց տանում են եւ բերթերում պահում են, դա ի՞նչ է նշանակում։ Ի՞նչ է նշանակում դա։ Բա դա քաղաքական չի, ինչ գործ է։ Դուք տեսել եք Նիկոլ Փաշինյանին գովերգող մեկին տանեն քրեակատարողական հիմնարկ կամ իրենց աջակցին, որ տասնյակ կոռուպցիոն սխեմաների մեջ ընդգրկված է, ինչ որ, չգիտեմ, էլի, վարչական հսկողություն անգամ սահմանեն իր վրա։ Դուք տեսել եք նման բան։ Էս էլ չէր լինի, հարգելիս։ Մենք այսօր այստեղ կանգնած չէինք լինի եւ լեգենդար Մասիս Մելքոնյանը այսօր վճիռ չէր կայացնի, եթե ուրեմն հաշտ լիներ իշխանության օրակարգի հետ, եթե իրենց պահանջները կատարվեր։ Չէր լինի այս ամեն ինչը։ Պարզ ակնհայտ չի, որ ճնշում կա։ Պարզ ակնհայտ չի, որ այս մարդիկ գնում են ապօրինության ճանապարհով։ Որ ցուցումներ ա տրվում իրավապահ համակարգին, էս սրանից պարզ ոնց լինի։ Էլ ոնց ա լինում ապօրինությունները, բռնությունները, քաղբանտարկյալները, քաղբանտարկյալը պոզով պոչով ա լինում։ Ոնց ա լինում քաղբանտարկյալ, ինձ ասեք, տեսնեմ հլա։ Բա այդ ո՞րն ա այդ քաղբանտարկյալը։ Այսինքն երեսպաշտության մաստեր կլաս է, էլ ինչ ա նշանակում, գիտեք ինչ, հիմա ես հասկանում եմ, այդ մարդիկ էլ են գերության մեջ են, էլի, այլ կարծիք հայտնելու համար, ընդդիմանալու համար կարող է այլ կարծիք հայտնել, օրինակ, եթե ձեր կարծիքով, եթե օրինակ արդարադատության նախարարը հայտարարի, որ Հայաստանում կան քաղբանտարկյալներ, ինքը չէր լինի Մասիս Մելքոնյանի մոտ ինչ որ դատական նիստերով անցնելուց։ Կլիներ, համոզված եմ, որ կլիներ։ Յուրաքանչյուր յուրային էլ, եթե փոքր ինչ փորձում է ընդդիմանալ իրան, անպայման այդ քրեական գործը հարուցվում է։ Ահավասիկ իրենց նաև կուսակցական անդամների, նաև Հովիկ Աղազարյանի գործով, այլ գործերով, պարզ է, չէ, ակնհայտ է։ Մարդիկ իր կարծիքի հետ համաձայն չեն, ի դեպ ինքը ասում է, Հայաստանի Հանրապետության կառավարությունում ինչ որ մեկը կա, որ իմ կարծիքին հակառակ կարծիք արտահայտի, այլ կարծիք հայտարարի, կա տենց մարդ, լավագույն դեպքում այդ մարդը գործից կազատվի, եթե չհայտնվի քրեակատարողական հիմնարկում։ Կրկնում եմ, բայց քաղբանտարկյալը ոնց ա լինում, խղճի հալածյալը ոնց ա լինում, սենց ա լինում։ Կամ նույն Միքայել Սրբազանի պարագայում, Բագրատ Սրբազանի պարագայում, այս դատարանում այդ հոդվածով մարդիկ առավելագույնը պատժվել են տուգանքով։ Ուր ա հիմա Միքայել Սրբազանը? Քրեակատարողական հիմնարկում։ Ասում, լավագույն դեպքում տուգանք ա եղել։ Հիմա էլ դատախազությունը ասում է, ես համաձայն չեմ, որ 2 տարի ա, պիտի 2 տարի 6 ամիս լինի։ Սա լավագույն ցուցիչն ա, լավագույն բանն ա, փաստերը աղաղակող են, այնքան շատ կան այդ փաստերը, որ, ժողովուրդ ջան, աբսուրդ ա, էլի, աբսուրդ ա։ Ես մի բան էլ եմ ուզում ավելացնեմ, բոլոր այն մարդիկ, որոնք որ մասնակցում են այս անարդարությանը եւ գործիք են դառնում իշխանության ձեռքը, պիտի իմանան, որ վաղ թե ուշ իշխանափոխություն տեղի ա ունենալու եւ այս մարդիկ պատասխան են տալու իրենց ապօրինության համար։ Եւ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն տղաներին, որոնք որ 40, 50, 60 այն քաղբանտարկյալներին, որոնք պատվով, պատվախնդրորեն իրենց այս, չգիտեմ, այս անարդարությունների մեջով անցնելով, այս ամեն ինչի մեջ քրեակատարողական հիմնարկներով անցնելով բարձր արժանապատվություն են դրսևորում, կամք են դրսևորում, վճռականություն են դրսևորում, գործարքի չեն գնում։ Այս մարդիկ մեր ազգի, մեր երկրի, մեր պետության իմունիտետն են, իմունիտետն են այս մարդիկ։